Սաղ ասում են Դուբայ Հիլսը թանկ ա, թանկ ա, գթե բերել ենք Դուբայ Հիլսի, սենց ասած, կես գնով բնակարաններ շատ կանաչ թաղամասում, դա ոչ ջան, Բայլուս։ Բայլուս, Բայլուս։ Ոնց ես։ Լավ, Վրեժ, դու ոնց ես։ Շատ լավ։ Հələ արի մի հատ ցույց տանք, էս ինչ պրոյեկտ ա, ով ա սարքում։ Էսի սարքում ա Նշամա կառուցապատողը MR-ի դաչերնի կամպանիան ա, MR-ից ավելի էժան ա, մոտ մի 40%։ Այսենց կահավորված խոհանոցով, խոհանոցի գույքով ամեն ինչ ինչ տենում եք իմ հետևը մտնում ա գնի մեջ, խարադիլնիկներ, դուխովկաներ, պլիտաներ, էս կղզին էլ ա մտնում մեջը, շատ լավ որակի, լավ քար ա։ Տեխնիկան է Bosch ա, դա որ։ Տեխնիկան էլ Bosch ա։ Դա խոհանոցից անցնում ենք դեպի ուր։ Դեպի զալ, այսպես շատ մեծ սիրուն զալ ա։ Զալի երկու կողմից էլ տարբեր կողմեր սպալնյաներ ա։ Էս մեկը մեծ սպալնին ա, բնակարանի տերերի համար, իրա զուգարան բաղնիքով, իրա դարակներով, ամեն ինչով։ Դուրս են գալիս թե լվացքի մեքենայի տեղն ա, շատ հարմար բան ա, որ ոչ մեկին չխանգարի։ Զալից էն մի կողմը հյուրերի համար զուգարան ա, ու անցնում ենք երկրորդ սենյակը, ստե ոնց որ ցույց ա տված երեխեքի համար, շատ հարմար սենյակ ա, իրա զուգարան բաղնիքով, դարակներով, ամեն ինչով, ստեղ էլ ա շատ մեծ սիրուն դուշևոյ, զուգարան, լվացվելու տեղ, շատ մեծ ու սիրուն հարմար բնակարան ա, մոտավորապես 100 քառակուսի մետր, շատ լավ գներով ու պատրաստ ա լինելու ապրելին 29 թվի։ Այս սենց կանաչ ու սիրուն թաղամաս ա, գները սկսում ա 330 հազար դոլար մի սենյականոցի համար ու 452 հազար դոլարից երկու սենյականոց բնակարանը, ոնց մենք ձեզ ցույց տվինք։ Գնելու համար պետք է 20 հազար դիրհամ բրոնь անենք ու առաջի կանխավճարը ընդամենը 5% ա։